Որդի կենդանի Աստծո ամենաօրհնյալ, անքնին ծնունդ ու ահավոր Հոր, քեզ համար չկա ոչինչ անհնար եւ անկարելի, երբ ողորմության փառքի անստվեր ճաճանչները ծագեն, կհալվեն մեղքերը, կհալածվեն դեւերն ու կջնջվեն հանցանքները, կխզվեն կապանքները, կխորտակվեն շղթաները, կկենդանանան մեռյալները, կբուժվեն զարկվածները եւ վերքերը կառողջանան, կվերանան ապականությունները, տեղի կտան տխրությունները, կնահանջեն հեծությունները, կփախչի խավարն ու մեկը կմեկնի, կցրվի մառախուղը ու մռայլը կփարատվի, կսպառվի աղջամուղջը, կվերանա մութն ու գիշերը կանցնի, տագնապը կտարագրվի, կչականան չարիքները, հուսահատությունները կհալածվեն եւ կթագավորի քո ձեռքը, ամենակարող քաւիչդ բոլորի։ Դու չեկար կորցնելու մարդկանց հոգիները, այլ ազատելու։ Ներիր ինձ անթիվ չարիքներս քո բազում ողորմությամբ, զի դու միայն ես երկնքում անճառ եւ երկրում անսնին, գոյության տարրերի մեջ եւ աշխարհի բոլոր ծագերում, սկիզբն ամեն ինչի եւ ամեն ինչի մեջ ամբողջ լրումով, օրհնեալ ի բարձունս եւ քեզ Հոր ու Սուրբ Հոգուդ հետ փառք հավիտյան։